Sí, dinero. Hay sorteo de miasin. Uzumem patrastem spitakatsavarov şila. Şateri tamal miguce an tanotenci, bayt hens volasem patrastum eng man mikasha. Hamazaynek im het vor şat şateresenk, Of kişi ira tınavnerin, vur yerevi te espahin iran set çenlini, kani vur gite mecumusunem, mecahasak hete vur tuhiner, tatikner, bina kanabar iran tınavnere arten çıkan, uhenç tira hamar mitesak larvumem, ez tesanyutene karahanelu hamar, Որովհետև ուժերս ինձ տանում են դեպի իմ մանկություն, դեպի իմ տատիկի գիրկը, ու մի տեսակ կոկորդս խեղդում է։ Այնպես որ այսօր ձեր հետ միասին շիլա ենք պատրաստելու սպիտակաձավարով, նույն ինքը մաննի կաշան։ Մինչ սպիտակաձավարը ներկայացնելը կուզենամ խոսեմ կաթի մասին։ Իմ կապը գյուղի հետ շատ-շատ ա եղել, իմ ամառային արձակուրդները միշտ գյուղում անցել ու միշտ սովորել ենք սիրելիներս, որ օգտագործենք տնականը, քանի որ տնականի համն ու հոտը ուրիշ ա, տնական մաքուր բիոպրոդուկտը լրիվ ուրիշ ա, ճիշտ ա, խանութին էլ պաստերիզացված, Հազար ձևի գործողություններ անցած, բայց եթե անկեղծ ես նախընտրում եմ տնականը, շատ-շատ հազվադեպ դեպքերում եմ խանութից կաթ գնում։ Այդ իսկ պատճառով այսօր ձեր հետ միասին, սիրելիներս, խոսենք կաթի մասին ու կաթսայի մասին, երբևիցե կաթը չի կարելի եփել Ալյումինե կաթսայի մեջ, ինչու եմ այսքան մանրանում, որովհետև սկսնակ հետևորդուհիներ են ունեմ, ում որ օգտակար խորհուրդները միշտ օգնում ա, դրա համար այսպես մանրանում եմ։ Կաթը երբեք չեն կեփի ալյումինե կաթսայի մեջ, քանի որ կսևանա, ռեակցիայի մեջ կմտնի, մի խոսքով խորհուրդ չի տրվում։ Ավելի սիրելիներս, տեսեք, ես իրապես լցրել եմ համարյա թե կաթի կեսը, կեսից մի քիչ էլ ավել եմ, ու տեսեք, որ շիշը, այսպես ասած, լավ սպիտակամ, ինչը վկայում ա կաթի յուղայնության մասին և լավ որակի մասին։ Բնականաբար, ինչքան ուզում ա գնեմ տնական պայմաններում կաթ, որ գիտենք բնականաբար մաքուր ա, շատ լավ, այսպես ասած, հետևողական մարդիկ են, միևնույնն ա, երբ որ կաթը մտնի իմ տուն, ես պարտադիր ձևով քամելու եմ, որովհետև այդպես ավելի ճիշտ եմ համարում, այդպես ավելի հարիր եմ համարում։ Հիմա դնենք գազօջախին եռա, որից հետո կշարունակենք։ Հիմա սիրելիներս, տեսնում եք, որ շուտով արդեն կաթը կսկսի եփվել, ես եփելու եմ ամենա մարմանդ կրակով, այ հիմա արդեն գազօջախն իջացրեցի, ամենա մարմանդ կրակով եփելու եմ, գոնե մի 5 րոպե, որ ջրազրկվի, սպասեմ հովանա, քանի որ հիմա արդեն ուշ երեկոյա, Կսպասեմ Հովանա, կդնեմ սառնարան, կհանդիպենք վաղն առավոտյան։ Բարի լույս եմ ասում սիրելիներս, մեր մոտ արդեն առավոտա և տեսնում եք, որ պատրաստվում եմ մեր շիլան եփելուն, վերցրել եմ այս անգամ ռուսական արտադրության, Ճիշտն ասած, միշտ օգտվել եմ մառանիկից, բայց խանութում այդ պահին չկար, վերցրեցի, ուրեմն ռուսականը 4, 5, 6,
քանի որ ինձ անծանոթ է սիրելիներս, 6 գդալ եմ լցրել, սպիտակածավարը, այստեղ տեսնում եք, չէ, կաթը ինչքան ինքը սերոտ, յուղոտ, ստենո եք, ինչ կաթա, հիմա վերցնում եմ բաժակ, իմ չափի բաժակը, ես մեկ, երկու, երեք, բայց կարելի է, չորս, հինգ, այսինքն, մեկ լիտրի չափով, սիրելի մերս, սերը մի կողմ դրի, չեմ սիրում սերոտ, եթե անկեղծ, այստեղ ավելացրեցի 6 գդալ, ընդհանրապես մի այ այսպիսի չափի բաժակով կաթի դեպքում գդալու կես ենք լցնում, այսինքն 5-ի դեպքում 7-ու կես ենք լցնելու, ու տեսակ սիրելիներս բաժակը նորից ներկվեց կաթի գույնով, թափանցիկ չեղավ, ինչը վկայում է կաթի լավ որակի մասին, չեմ հիշում նկարելու ժամանակ ասեցի, թե չէ, որ լավ կաթը կողնակի համ, հոտ, նմանատիպ բաներ պիտի չունենա, այնպես որ ավելացրեցինք սպիտակածավարը, իրան այսպես լավ խառնելու ենք, որպեսի դմբիկներ չառաջանա, ոչինչ չառաջանա, տեղափոխվենք գազօջախի մոտ ու գազօջախից են կողմ չենք գնալու, այսպես անընդմեջ խառնելու ենք, այսինքն ստացվեց, որ մի բաժակին ավելացրել ենք գդալու կես սպիտակածավար, սպասենք եփվի ու շարունակենք, խնդրեմ սիրելիներս, այստեղ արդեն տեսնում եք, չէ, որ շիլոն լավ հասցնում է խտանալ, խտանալու պահից սկսած, եթե շատ յուղոտ եք սիրում, կարող եք ավելացնել կամ յուղ, կամ կարակ, ես նախընտրում եմ կարակը դնել մատուցելու ժամանակ, մարմանդ տեսնում եք ինչքան հարդ, գեղեցիկ ձևով եփվում է, ու հենց այս պահից սիրելիներս ավելացնում ենք շատ քիչ աղ, քանի որ աղի հետ զուգահեռաբար ավելացնելու ենք շաքարավազ, եթե շատ շատ քաղցրեք, սիրում շատ լցրեք, ես տեսակ 1 լիտրի համար նախընտրեցի 1.5 ճաշի գդալ, ու թողելու ենք ևս 2 րոպե եփվի, խնդրեմ սիրելիներս, տեսնում եք ինչ անուշաբույս, անուշահամ շիլա պատրաստվեց, հիմա մատուցենք, ստենայեք ինչքան համեղ ու լավ ստացվեց, հուսով եմ ձեզնից շատ շատերին տարադեպի մանկություն, շատ շատերը սիրում եք, շատ շատերը
արդեն պատրաստում եք եւ ձեր համար եւ ձեր թորնիկների համար հուսով եմ հավանեցիք մոտ մի 20 գրամի չափով էլ կարաք եմ դնում եւ մատուցում այսօրվա համար այսքանը կհանդիպենք հաջորդ տեսանյութում